գլխավոր, այսպես ասած, պահանջողներից մեկը նաև գլխավոր շտաբն է արեց իր հայտարարությունը, բայց դա էլ չի փոխում իշխանության վարքագիծը եւ նրա իրենց մոտեցումները։ Էլ որ կառույցը կարող է զսպել։ Նորից գարիսա կներեք, նորից գարիսա, ինչ խնդիր ես քո առաջ դրել։ Եթե քո խնդիրը, նորից եմ կրկնում, ընդամենը աթորին ժամ օր ավել մնալն է, սեփական եւ մերձավորների երևի թե արդեն ընկալված եւ պատկերացված այդ թվում պաշտպանվածության խնդիրների ձերնելով, որտեւ դժվար թե չպատկերացնեն, թե ինչ կարգի այդ թվում քրեական գործերի շարքա լինելու։ Եթե քո նպատակը այդ է, դա ինչ կապ ունի ազգային եւ պետական շահերի հետ։ Հավատացեք, ինքը ոչ մի նորից եմ կրկնում, չեմ ուզում հակադիրը խոսեմ, որ կապ ունի հակառակից, հա։ Պարզ է, չէ՞, ամբողջը։ Այսինքն իրավիճակի տիրապետումը 0, 0։ Փոխարենը օրինակ լավա ստացվում լրագրող հրել, լրագրող կոպտել, խելքները հացի հետ են կերե, խելքները հացի հետ են կերե։ Իրանց թվում է որևէ էլեմենտ մարսվելու, հա։ Այդ լրագրողին կոպիտ հայացքը անգամ իրանց թվում է մարսվելու, հա։ Դե իրանց կարծիքով իրանց անցյալն է մոռացված։ Այդ նույն այդ անող կենթանիների անցյալն է մոռացված իրանց, թե ներկան է մոռացված։ Ուրեմն, քանի որ հիմա ձեր հետ եմ զրուցում, նման իրավիճակներում երբևէ չկոտրվեք, անգամ տրամադրության անկում չունենաք, որովհետև տեսնելու եք այդ անողների այն անկումը, որ սեփական զավակներն են իրանց անիծելու։ Խելքները հացի հետ են կերել։